ձեզ սիրելի հեռուստատի տղամարդ։ Մայրենի լեզուն Հայաստանում որպես միջազգային տոն միջազգային օր նշվում է 2005 թվականից փետրվարի 21-ին։ Հայերենը հարուստ լեզու է, իր մեջ պարունակում է լիովին մարդկային ձայների բոլոր հնչյունները։ Մայրենի լեզուն մասուն և սրբություն է, ազգային դրոշն է մարդկության համար։ Ինչպես Գարեգին Նշտենը ասում, մեր մայրենի լեզուն ազգային վարձն է, ազգային պարտեզի վարձն է, առանց որի հայ ազգը մահացած կլինի։ Մայրենի լեզուն ազգի հոգին է և ժողովրդի հանճար է։ Բավական չէ միայն ազգասիր և հայրենասեր լինելը, պետք է մի քիչ լեզվասեր լինել։ Մայրենի լեզուն պետք է սիրել, պաշտել հարազատ մոր պես։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է խորապես տիրապետի մայրենի լեզվին, զգա նրա ամբողջ գեղեցկությունը և հմայքը, և սովորի ճիշտ և հստակ շարադրել իր մտքերը։ Հայոց այբուբենը ոգեղեն ուժ է հանդիսացել հայ ժողովրդի համար։ Հայերենն է աստու հետ խոսելու միակ լեզուն։ Հայերենի իբրև արարածյան լեզու կոչվում է աղոտքի լեզու, այն աստվածային աննման լեզու է։ Սիրելի երեխաներ, աշխարհի ոչ մի այբուբեն իր տառերի և հնչյունների դասավորվածությամբ իր մեջ աղոտ չի պարունակում, միայն հայերեն այբուբենն է այդպիսին, և ցանկալի է մեզանից յուրաքանչյուրը սովորի և իմանա։ Ա արարիչ, Բ բովանդակ, Գ գոյցան, Դ դատավոր, Ե երկնային զսորավոր, Է էյցան, Ե ըսթուն, Թ թագուի, Ժ ժամանակի, Ի իրերի, Լ լույսի, Խ խավարի, Ծ ծովի, Կ կենցանների, Հ համայնի, Ծ ձայն, Ղ ղողանջոս, Ծ ծեմարան, Մ մտած, Ե Իսուս, Ն նազովրեցի, Ս շնոր, Վ ով ոգեշունչ, Չ չարին, Պ պաջող, Ջ ջանասեր, Ռ ռաբի, Ս սրփոս, Վ վկա, Տ տեր, Մ մեր, Ս ցանկալի, Ու Փ փրկիչ, Ք Քրիստոս։ Սիրելի երեխաներ, շնորհակալություն ինձ համբերատար ու կնդրելու համար։ Կհանդիպենք, ստեսություն։